Արդյոք Հայաստանը մտադիր է անդամակցել Եվրամիությանը, եթե այո, ապա ո՞ր ժամկետում։ Հայաստանը դեռ չի կողմնորոշվել Եվրամիության հետ հարաբերությունների իր հստակ քայլերի մասով, բայց ունի քաջ վարչապետ և սպասում ենք նրա որոշմանը։ Մենք նույնպես տարբեր բանաձևեր ենք ընդունել հանուն և ի պաշտպանություն Հայաստանի Հանրապետության։ Ստացվում է այնպես, որ հարկավոր են երկու կողմեր, մեկը ընդունող, մյուսը ընդունվող։ Մենք որպես ընդունող կողմ և ինչպես ցանկացած մարդ հյուրընկալում է իր տանը հյուրին, պետք է մաքրենք մեր տունը։ Նույն իրավիճակում են գտնվում նաև մենք Եվրամիությունում, որպեսզի կարողանանք ընդունել Հայաստանին, Վրաստանին, Ուկրաինային։ Երկար ժամանակ կպահանջվի ինչպես Հայաստանի, Վրաստանի, Մոլդովայի և Ուկրաինայի դեպքում, որպեսզի նրանք լինեն պատրաստ և Եվրամիությունը լինի պատրաստ նրանց ընկալելու։ Հայաստանը մեծ և ծավալուն գործեր է իրականացնում հղկելու իր կոռուպցիայի վիճակը և համաշխարհային դասակարգման մեջ բարձր տեղ է գրավում որպես կոռուպցիայի դեմ պայքարի ջատագով։ Ստացվում է այնպես, որ այս տարածաշրջաններում կոռուպցիոն համակարգերը շատ ընդարձակ են և համապարփակ, բայց նրանք անցնում են բոլոր դժվարությունների միջով, որպեսզի կարողանան համապատասխանել եվրոպական արժեքներին։ Մենք պատգամավորի հետ առաջին անգամ պաշտպանական զենքեր բերեցինք Երևան և առաջին անգամ ի պաշտպանություն Հայաստանի։ Դասընթացներին անցկացնում նաև, որպեսզի վերականգնենք մարտունակությունը Հայաստանի Հանրապետության, քանի որ այն գտնվում է սարսափելի ծայրաստիճան վիճակում 2020 թվականի արյունահեղ պատերազմի արդյունքում։ Եվ պետք է հիմա զգոն լինել, տեսնել Ադրբեջանի քայլերը, այլապես պետք է դրանց ամբողջ կարողությունը դնել և սառեցնել, ինչպես անձնական, այնպես էլ նրանց մտերիմների և պետական մակարդակով։ Ալիևը և Իրտիկինը շատ են սիրում եվրոպական շրջագայությունները և կարծում եմ այսպիսի քաղաքականություն վարելով դժվարեցնում ենք իրենց այցերը Եվրոպա։ Ես մեղադրում եմ Վան դեր Լեյնին, քանի որ Ալիևին համարում է հավատարիմ գործընկեր ադրբեջանական գազը Եվրոպա մատակարարելու հարցում։ Շուտով Բաքվում լինելու է կլիմայական համաշխարհային հանդիպումը, շատերը հրավիրված չեն, կան մարդիկ, սակայն որ բոյկոտում են, չեն գնալու։ Ես կցանկանայի, որ չանենք ինչպես Քաթարում, մենք նրանց դատապարտեցինք և դա նրանց դուր չեկավ, ստացվում է այնպես, որ մենք կգնանք Բաքու և սեղանին կդնենք այն հարցերը, որոնք վերաբերում են հարատև խաղաղության պայմանագրին և նրանց ագրեսիվ քաղաքականությանը վերջ դնելուն։ Մենք կանենք ամեն ինչ, որպեսզի Հայաստանը դառնա Եվրոպայի լիիրավանդ։